Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ողջույն, եթերում տարածաշրջանային լուրերի ամփոփ թողարկումն է։ Ստուդիայում աշխատում է Տիգրան Խաչատրյանը։ Հանրային ռադիոն Եվրազմ.ինֆո մասնագիտացված կայքը ներկայացնում են Հայաստանի շուրջ և մերձավոր արևելյան տարածաշրջանում տեղի ունեցած ու սպասվող իրադարձությունները։ Առավել ուշագրավ թեմաները ներկայացնում ենք տարբեր փորձագետների վերլուծությամբ։ Լրահոս Սենախ Համարոտ։ Իրաքի քրդերը պատրաստվում են անկախության հանրաքվեի։ Իրանը, Թուրքիան և Իրաքը համատեղում են ջանքերը դա կանխելու համար։ Ադրբեջանի բանակը ստացել է չեխական զինտեխնիկա։ Ադրբեջանում շարունակվում է խոշոր զորավարժությունը։ Թուրքիան շարունակում է մեծ քանակությամբ տեխնիկա կուտակել Սիրիայի հետ սահմանին, զորավարժություն անել նաև Իրաքի հետ սահմաններին։ Այժմ այս մասին առավել մանրամասն։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Ադրբեջանում անցկացվել է խոշոր զորավարժության հիմնական կրակային փուլը։ Վարժանքներն անցկացվել են բարդ լեռնային ռելիեֆի պայմաններում։ Զորավարժությանը ներկա են եղել Արցախի սահմանին տեղակայված ադրբեջանական երկու բանակային կորպուսների հրամանատարները։ Դատելով հրապարակված հաղորդագրությունից և տեսանյութերից, վարժանքներն անցկացվել են Արցախում ռազմական գործողությունների սցենարով։ Սրան զուգահեռ Ադրբեջանում շարունակվում է թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունը։ Ներգրավել են երկու երկրների ավիացիայի ստորաբաժանումներ։ Սեպտեմբերի 20-ին Բաքվում հանդիպել են Ադրբեջանի և Պակիստանի ռազմաօդային ուժերի հրամանատարները։ Կողմերը քննարկել են երկու երկրների ռազմաօդային ուժերի միջև ռազմական, ռազմակրթական և ռազմատեխնիկական համագործակցության հեռանկարներին վերաբերող հարցեր։ Այս տարվա հուլիսին հայտնի էր դարձել, որ Ադրբեջանը Պակիստանից 10 միավոր մխոցային ուսումնամարտական ինքնաթիռ ձեռք բերելու պայմանագիր է կնքել։ ԱՄՆ-ի կոնգրեսն արգելափակել է Թուրքիայի նախագահի թիկնապահներին ավելի քան 1 միլիոն դոլարի զենք վաճառելու թույլտվությունը։ Կոնգրեսը նման որոշման է գնացել նահանգներում Ռեջեփ Թայյիփ Էրդողանի թիկնապահների անօրինական գործողությունների պատճառով։ Ընթացիկ տարվա մարտին Թուրքիայի նախագահի թիկնապահները դաժանաբար ծեցել էին Վաշինգտոնում ցույցի դուրս եկած ակտիվիստերին։ Թրամփի վարչակազմը հակված է եղել վաճառքի թույլտվություն տալուն, բայց միջադեպից հետո կոնգրեսը որոշել է արգելափակել։ S-400 զենիթահրթիռային համակարգերը հնարավոր է տեղակայվեն Անկարայի մոտակայքում գտնվող Աքնջը ավիաբազայում։ Նման տեղեկություն տարածել է թուրքական իշխանամետ Յենի Շաֆակ Պարբերականը։ Թուրքիան դեռևս Ռուսաստանից S-400-ներ չի գնել, սակայն կողմերը ստորագրել են պայմանագիրը։ Սրան զուգահեռ Թուրքիան պատրաստվում է գնել նաև ավելի փոքր հեռահարության ֆրանսիտալական հակաութային պաշտպանության համակարգեր։ Միացյալ Նահանգները զինտեխնիկայի նոր խմբականակ է ուղարկել քուրդ-արաբական Սիրիայի դեմոկրատական ուժեր խմբավորմանը։ Վերջին 10 օրում նշված ուժերին 200 բեռնատարով լի զենք ու զինամթերք է մատակարարվել։ Այդ թվում քրդերին տրամադրվել են նաև հենց ամերիկյան արտադրության զրահամեքենաներ։ Արաբա-քրդական ուժերը ներկայում գործողություններ են իրականացնում Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման կենտրոն Ռաքայի ամբողջական ազատագրման համար։ Սիրիայի քրդերի սպառազինումը սրերով են ընդունում Թուրքիայում։ Սեպտեմբերի 18-ին Սիրիայի բանակը ճեղքել է Իսլամական պետության պաշտպանությունը և անցել Եփրատից արևելք։ Միևնույն ժամանակ Սիրիական բանակը սկսել է դերձորի հյուսիսի ազատագրումը իսլամիստներից։ Սիրիայի բանակի ստորաբաժանումները դերձորի արևելքում և հյուսիսում արդեն մի քանի գյուղ են ազատագրել Իսլամական պետության վերահսկողությունից։ Հյուսիսից քաղաքին են մոտեցել նաև ԱՄՆ-ի աջակցությամբ գործող քրդական ուժերը։ Սիրիայի դերձոր նահանգի մեծ մասը դեռևս գտնվում է Իսլամական պետության զինյալների ձեռքում։ Սեպտեմբերի 14-ին Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ է սահմանել իրանական ընկերությունների նկատմամբ։ Իրանի հրթիռային ծրագրին աջակցելու և կիբերհանցագործությունների մեղադրանքներով պատժամիջոցների ցուցակում հայտնվել են 2 ընկերություն և 7 ֆիզիկական անձ։ Բացի դրանից պատժամիջոցներ են սահմանվել նաև ուկրաինական 2 ավիաընկերության նկատմամբ։ Ընկերությունները մեղադրվում են արդեն պատժամիջոցների ցուցակում գտնվող իրանական և իրաքյան 2 ավիաընկերություններին աջակցելու համար։ Լրահոսից առանձնացրել ենք այսքանը։ Լուրեր արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ անդրադառնանք տարածաշրջանային զարգացումների վերլուծական հատվածին։ Եվ այսպես.
Ընթացիկ ամսում Թուրքիան ինտենսիվորեն համալրել է Սիրիայի հետ սահմանին տեղակայված զորամասերը նոր տեխնիկայով և անձնակազմով։ Ամիսներ շարունակ մեծ քանակությամբ ռազմական ուժ է կենտրոնացվել թուրք-սիրիական սահմանագծին։ Արդյոք Թուրքիան պատրաստվում է նոր ռազմական գործողությունների, ում դեմ կարող են դրանք ուղղված լինել և ինչ հետևանքների հանգեցնել։ Թեմայի մանրամասները ռազմինֆոյվել լուծաբաններ Սոնա Սյուքիասյանի և Տարոն Հովանեսյանի անդրադարձում։ Միայն սեպտեմբերին Թուրքիան առնվազն 4 անգամ տարբեր քանակությամբ զինտեխնիկա և զինվորական անձնակազմ է ուղարկել Սիրիայի հետ սահման։ Տեխնիկան համալրել է թուրք-սիրիական սահմանի թուրքական ստորաբաժանումների սպառազինությունը, ըստ որում համալրում իրականացվում է գրեթե ողջ ճակատում Հաթայից մինչև Գազիանթեփ։ Դատելով տեխնիկայի առավել մեծ կուտակումների վայրերից, դրանք Սիրիայի քրդերի վերահսկողության տակ գտնվող գոտիների դիմաց են, նշում է թուրքագետ Հայկ Գաբրիելյանը։ Թուրքագետն ավելացնում է, որ Թուրքիան հարմար առիթի է սպասում։ Պարզվում է, որ Թուրքիան պարզապես սպասում է հարմար պահի, որպեսզի հերթական անգամ ներխուժի Սիրիայի արդեն այդ շրջաններից։ Պարզապես սպասում է Թուրքիան, թե երբ նման հնարավոր առիթ կընդգրկի իրեն։ Թուրքիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Գարո Փայլանը մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ Թուրքիան իրոք պատրաստվում է ռազմական գործողությունների։ Ըստ պատգամավորի, եթե Թուրքիան նոր պատերազմի մեջ մտնի Իրաքում և Սիրիայում, ապա դա նաև շատ վատ կազդի տարածաշրջանի այլ պետությունների, այդ թվում նաև Հայաստանի վրա։ Թուրքիան պետությունը նոր ասկայնական քաղաքականություններում մեջ է, և ասի որ ասկայնական դիմակաշինքն ունի Թուրքիայի մեջ։ Անհրաժեշտ է հիմա Թուրքիայի զինվորները Սուրիան և Իրաքի սահմանն են։ Եվ այս շաբաթ կարծեմ գիտենք Թուրքիո խորհրդարանը դիջովի և պետությունը կառավարությունը իրավունք պիտի դա, որ զինվորները Թուրքիոյն Իրաքի և Սուրիայի մեջ օպերացիոն գրնան։ Արաբագետ Սարգիս Գրիգորյանն իր հերթին նշում է, որ զենքի և զինտեխնիկայի կուտակումները կապված են Թուրքիայի ներկայիս իշխանությունների անկանխատեսելի վարկագծի հետ։ Ըստ Արաբագետի, այժմ բարդ է ասել, թե Թուրքիան սրանով ինչի է պատրաստվում։ Սակայն է տարբեր կերպ մեկնաբանել։ Շատ հնարավոր է, որ Թուրքիան ավելացնի իր ռազմական ներկայությունը և Սիրիայում, և Թուրքիայում, և Իրաքում։ Բայց շատ հնարավոր է նաև, որ ուղղակի կուտակումները ուղղակի զենքի այսպես ուղի ցուցադրում են, ուղղակի ցույց տալու, որ Թուրքիան նաև տարածաշրջանային բավական ազդեցիկ խաղացող է և Թուրքիայի հետ պետք է հաշվի նստել։ Վերջին ամիսներին թուրքական իշխանամերձ թերթերը հայտնում են Սիրիայում երկրորդ գործողություն սկսելու ծրագրերի մասին։ Օգոստոսին Սաբահ պարբերականը հայտնել էր, որ ռազմական գործողություն կսկսվի Սիրիայի Իդլիբ նահանգի համար։ Մեկ այլ թուրքական պարբերական իր հերթին հայտնում է անմիջապես Սիրիայի քրդերի դեմ գործողություններ սկսելու մասին, այդ թվում ոչ միայն Իդլիբի կողմից։ Դրան զուգահեռ Թուրքիան զինտեխնիկա անձնակազմ է կուտակում նաև Իրաքի հետ սահմանին։ Օրերս թուրքական զինուժը Իրաքյան սահմանին նաև զորավարժություն էր սկսել։ Արաբագետ Սարգիս Գրիգորյանը նշում է, որ սա էլ իր հերթին կապված է Իրաքում քրդերի անկախության հանրաքվեի հետ։ Եվ այս զորավարժությունները և այդ նաև կուտակումները սահմանային կարող են այս համատեքստում դիտարկվել, որ Թուրքիան ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ ինքը մտահոգ է Իրաքում տեղ ունեցող զարգացումներով, իսկ Իրաքում անվերահսկելի իրավիճակը որոշ չափով ազդում է նաև մեր թուրքական զարգացումներին, որովհետև այստեղ մենք գիտենք բազմաթիվ ռազմաբազաներ, որոնք մշտապես եղել են թուրքական զինուժի թիրախում։ Թուրքիան Սիրիայի քրդերին համարում է ահաբեկչական կառույց, սակայն այստեղ հիմնական խնդիրներից և խոչընդոտներից մեկը Անկարայի համար Միացյալ Նահանգների դիրքորոշումն է։ Թուրքիայի ամենամոտ դաշնակիցներից մեկը Սիրիայում իր շահերն է պաշտպանում, իսկ դրանք տանում են քրդերի հետ համագործակցության։ Միացյալ Նահանգները իր հերթին զինում է քրդերին և նրանց օգնությամբ պայքարում Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման դեմ։ Իրաքում իրավիճակը փոքրինչ այլ է։ Չնայած Թուրքիայի զգուշացումներին, քրդերը կարծես չեն պատրաստվում հետ կանգնել անկախանալու մտքից։ Քրդական անկախ պետականության ստեղծումը կարող է ել ավելի սրել թուրք-քրդական հակամարտությունը այդ երկրի ներսում, Սիրիայում և Իրաքում։ Սոնա Սուքիասյան, Տարոն Հովանեսյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Ադրբեջանում մեկնարկել է խոշոր զորավարժություն, զուգահեռ ընթանում են նաև թուրք-ադրբեջանական վարժանքներ։ Ադրբեջանական բանակը ներկայացրել է չեխական նոր զինտեխնիկա։ Ինչպես է չեխական տեխնիկան հայտնվել Ադրբեջանում, զորավարժություններն ինչ սցենարով են անցկացվում և ինչի սպասել։ Թեմայի մանրամասները ներկայացնում են ռազմինֆոյվել լուծաբաններ Հայկ Խաչիկյանը և Վլադ Վարդանյանը։
Սեպտեմբերի 18-ից 22-ը Ադրբեջանում անցկացվել է լայնամասշտաբ զորավարժություն։ Վարժանքներին ներգրավել է շուրջ 15,000 զինծառայող, 150 միավոր տանկ, զրահտեխնիկա, հրթիռահրետանային համակարգեր և այլ տեխնիկա։ Զորավարժության առնվազն որոշ փուլեր անցկացվել են լեռնային բարձ ռելիեֆի պայմաններում։ Ադրբեջանագետ Աշոտ Մովսիսյանը մեզ հետ զրույցում նշում է, որ սա առաջին անգամը չէ, և Ադրբեջանը լեռնային պայմաններում ավելի հաճախակի է սկսել վարժանքներ անել։ Սա կապված է լեռնային համազորի աշխարհագրական դիրքի հետ։ Եվ հիմնականում, քանի որ մարտական գործողությունները Արցախի դեմ հարձակման ժամանակ լեռնային ռելիեֆում են, ապա զորքի առջև խնդիր դրված, որպեսզի պատրաստվի զորավարությունները անցկացնել լեռնային ռելիեֆներին։ Զորավարժության ընթացքում իթիվս այլ միջոցների ցուցադրվել են նաև չեխական արտադրության արդիականացված դանա ինքնագնաց հրետանիներ և RM-70 համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր։ Եվրոպական արտադրության զինտեխնիկայի Ադրբեջանում հայտնվել ինքնին բավականին խնդրահարույց է։ Հստակ չեն նաև դրանց ձեռքբերման ուղիները։ Ըստ քաղաքագետ Հրանտ Մերիկ Շահնազարյանի, եվրոպական երկրները նման քայլին կարող էին գնալ զուտ բիզնես շահերից ելնելով։ Եթե ուղիղ գնումներ են տեղի ունեցել, ապա ցավոք սրտի մենք առաջին անգամ չէ, որ ականատես ենք լինում այն փաստին, երբ բիզնես շահերը ավելի բարձր են դասում, քան անվտանգության վերաբերող խնդիրները։ Հրամար ինքսասած շատ չեմ զարմանա, եթե պարզի, որ ոչ միայն Չեխիան, այլև այլ պետություններ, այդպես նաև եվրոպական, ասենք վաճառեն Ադրբեջանին, բոլորին շուկայի անհրաժեշտ սպառման, և Ադրբեջանը որպես այդպիսին բավական գրավիչ է եվրոպական երկրների համար կամ ցանկացած այլ զենքարտադրող երկրի համար։ Տեխնիկայի ձերկբերման հետ կապված Ազատություն ռադիոկայանի հարցմանի պատասխան Չեխիայի ԱԳՆ-ից հայտնել են, որ Չեխիան վերջին տարիներին ընդհանրապես չի արտոնել մահաբեր զինատեսակների վաճառքը Ադրբեջանին։ Ադրբեջանի կողմից չեխական արտադրության զինտեխնիկայի գնման հարցում մեծ է նաև Իսրայելի ներգրավվածության հնարավորությունը։ Բուլղարիայում Ադրբեջանի դեսպանատնից հակերային հարձակման արդյունքում վերցված փաստաթղթերը վկայում են, որ նույն տեխնիկան ինքնաթիռները Չեխիայից տեղափոխել են նախ Իսրայել, ապա Ադրբեջան։ 2016-ին նման տեխնիկա է Իսրայելին փոխանցել նաև Սլովակիան։ Ինչ վերաբերում է տեխնիկայի նշանակությանը, ապա հարկ է նշել, որ չեխական տեխնիկային համարժեք այլ միջոցներ նախկինում ևս արկային Ադրբեջանի սպառազինության մեջ, որոնք համատեղելի են նաև զինամթերքի պարագայում։ Հրանտ Մելիք Շահնազարյանը նշում է, որ Ադրբեջանը փորձում է պարզապես մեծացնել իր գնումների աշխարհագրությունը, ինչպես նաև դրան կիրառել որպես քարոշչական գործիք։ Ես կարծում եմ, Ադրբեջանը սա ձեռք է բերել ոչ թե ռազմական գերակայություն հասնելու համար, այլ երկու հիմնական նպատակներով՝ նախ զենք ձեռբերելու աշխարհագրությունը լայնացնում, փորձում է ալտերնատիվ տարբերակներ որոնել, ամենայն հավանականությամբ որոշակի ռիսկեր է տեսել, օրինակ նույն Իսրայելի հետ համագործակցության մեջ կամ Ռուսաստանի հետ համագործակցության մեջ, ցույց է տալիս նրանց, որ կան այլ տեղեր զենք, որտեղ կարելի է ձեռք բերել։ Եվ երկրորդ երկրազուտ քարոշչական նպատակով ցուցադրված զինատեսակներն, այսպես ասած, կապիտալիզացիան ավելի շատ իրենց հասարակության ներսում է, քան իրական քաղաքական դաշտում։ Լայնամասշտաբ զորավարժությանը զուգահեռ Ադրբեջանում ընթանում է նաև Թուրքիայի հետ համատեղ ավիացիոն վարժանքներ։ Թեև սրանք առանձին զորավարժություններ են, սակայն չի բացառվում նաև Թուրքիայի ռազմաօդային ուժերի և Ադրբեջանի ցամաքային ուժերի համատեղ գործողությունների խաղարկման հնարավորությունը։ Այս կարծիքին է ադրբեջանագետ Աշոտ Մովսիսյանը։ Իմ կարծիքով այս զորավարժությունը ինչ որ չափով փոխկապակցված են, և գուցե նաև Թուրքիայի ավիացիայի ընկերկմամբ արդեն Ադրբեջանի զորքերի զորավարությանը մասնակցում են նաև թուրքական ավիացիան։ Միայն այս տարի սա Ադրբեջանում կայացած արդեն 3-րդ խոշոր զորավարությունն է, ընդ որում դրանցից մեկը անցկացվել է Նախիջևանում Թուրքիայի զինված ուժերի հետ համատեղ։ Հայկ Խաչիկյան, Վլադ Վարդանյան, Լուրեր Արտերկրից։ Լուրեր Արտերկրից, հանրայինի եթերում։ Շարունակում ենք թողարկումը։ Իրաքի քրդական ինքնավար շրջանում պատրաստվում են անկախության հանրաքվեի։ Տարածաշրջանի երկու ակտիվ դերակատարներ, Թուրքիան և Իրանը, կտրականապես դեմ են քրդերի անկախացմանը։ Այդ երկրների արտգործնախարարները Իրաքի նախարարի հետ համատեղ հայտարարությունում մեկ անգամ ևս ընդգծել են իրենց դիրքորոշումը։ Սրան զուգահեռ Թուրքիան ուժի ցուցադրում է իրականացնում Իրաքի սահմանին։ Թեմայի շուրջ զրուցում ենք ռազմինֆո մասնագիտացված կայքի վերլուծաբան թուրքագետ Տարոն Հովանիսյանի հետ։ Ողջույն։ Ողջույն ձեզ։ Տարոն, Իրաքի քրդերը սեպտեմբերի 25-ին մտադիր են անկախության հանրաքվե անել, նախկինում ևս նման փորձեր արվել են, սակայն կարծես բանը չեր հասնում լիարժեք հանրաքվեյով Իրաքից անկախանալու։ Այդ գործընթացը կարծես երկար տևեց, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից Իրաքներ խուժելուց հետո ձևավորվեց ինքնավարությունը, եւ աստիճանաբար նաեւ Իսրայելի աջակցությամբ, նույն Արևմուտքի աջակցությամբ քրդերը կարողացան
սեփական զինված ուժեր ունենալ, ինստիտուտներ ձևավորել, բայց էլի այդ անկախական տրամադրությունները միշտ եղել են, բայց միշտ հետաձգվում էին։ Այսօր էլ արևմուտքը, Ամերիկայի Միացյալ Նահանգները մասնավորապես Եվրամիությունը շեշտում են, որ ժամանակը չէ, դա կխանգարի իսլամական պետության դեմ պայքարին, եւ հետաքրքիր է, թե որքանով են քրդերը, Իրաքի քրդերը իսկապես լուրջ տրամադրված այդ հանրաքվեի անցկացման եւ անջատելուն։ Արդյոք անգամ եթե հանրաքվեն տեղի ունենա, դա նշանակում է, որ Իրաքի Քրդստանը վերջնականապես կդառնա անկախ պետություն։ Շատ ճիշտ նշեցիք, որ այս շարժումը դեռևս վաղուց կա եւ նման խոսակցությունները միշտ եղել են, բայց խոսակցությունները դա շատ կարեւոր է եւ որոշակի գործընթացներ, որոնք նման արդյունքի դեռևս չէին հանգեցրել։ Այսինքն այս անգամ ամեն ինչ շատ ավելի լուրջ է, այս անգամ արդեն հստակ օր են նշել, հստակ պատրաստվում են եւ շուրջ 2 ամիս է, ինչ Իրաքյան Քրդստանի ղեկավար Մասուդ Բարզանին հայտարարում է, որ իրենք հետ չեն կանգնելու այս անգամ արդեն անկախության հանրաքվեից։ Սա դեռևս իհարկե չի նշանակում, որ արդեն 100% ով իրենք սեպտեմբերի 25-ին գնալու են, քանի որ դեռևս մի փոքր մտածելու տեղ ունեն, առաջարկները մասնավորապես Միացյալ Նահանգներից որոշակիորեն հետաձգելու, եւ Բարզանին ինքը նշում էր, որ կհետաձգեն միայն մի դեպքում, եթե Բաղդադը հստակ երաշխիքներ տա, որ իրենք մեկ այլ ժամանակ հստակ ժամկետում կկարողանան այդ անկախության հանրաքվեն իրականացնել, եւ մեկ պայման եւս առաջ էր քաշում, եթե քրդական բոլոր շրջանների ղեկավարները համաձայնեն, այսինքն սա ավելի շատ խուսափելու ձև կարող ենք համարել։ Այս դեպքում պետք է մի բան հստակ հասկանանք, հիմա Իրաքյան քրդերի համար նույնքան, նույնիսկ ավելի վտանգավոր կարող է լինել հանրաքվեին չգնալը, քան գնալը, որովհետեւ արդեն տրամադրությունները կան Իրաքյան քրդերի շրջանում, արդեն նման հայտարարություններ իրականացվել են, եւ եթե Բարզանին չգնա հանրաքվեի, դա հստակ կհարվածի իր հեղինակությանը, եւ գիտենք, որ նույն Իրաքյան անկախանալու տրամադրությունները, եւ գիտենք, որ Իրաքյան Քրդստանում այնպես չէ, որ քրդերը միասնական են, այդտեղ առնվազն 3 հիմնական ուժային կենտրոններ կան, մեկը Բարզանին, եւ եթե Բարզանին տեղի տա ու չգնա անկախության հանրաքվեի, դա եւս շատ վատ կարող է անդրադառնալ հենց իր վրա։ Իսկ ինչ վերաբերում է արդյոք, եթե նույնիսկ հանրաքվեում որոշում կայացվի անկախանալու Իրաքյան քրդերը անկախություն կստանան, թե ոչ, դա բավականին բարդ գործընթաց է։ Կարող են նրանք որոշել, որ անկախանում են Բաղդադից, կենտրոնական Իրաքյան իշխանություններից, բայց այս պարագայում միայն Իսրայելն է պատրաստ առայժմ որոշակի հարաբերությունների մեջ մտնել Էրբիլի հետ, եւ նաեւ Նեթանյահուի Իսրայելի վարչապետի հայտարարություններով իրենք նույնիսկ հնարավոր է ճանաչեն այդ Իրաքյան Քրդստանի անկախությունը, դա դեռևս բավարար չէ, որպեսզի կարողանա այդ պետությունը իր կենսագործունեությունը ապահովել, քանի որ ցամաքային սահմաններով այն շրջապատված է Թուրքիայի, Իրանի, Իրաքի, այս դեպքում կստացվի, եթե անկախանան, հա, եւ Սիրիայի կողմից, հստակ Թուրքիան եւ Իրանը դեմ են քրդերի անկախացմանը, Իրաքը եւս այժմ կենտրոնական իշխանությունները Բաղդադի դեմ են արտահայտվում, Սիրիայում իրավիճակը այնպեսին չէ, որ քրդերը կարող են այդտեղով որոշակի տարածք դուրս գալ, այսինքն իրենք կհայտնվեն մեկուսացման մեջ, ասա դեռևս բավականին ջուր կքաշի այս խնդիրը դեռևս։ Հետաքրքիր է գերտերությունների դիրքորոշումը, նրանք սկզբունքորեն դեմ չեն արտահայտվում, այսպես ասենք, որ դա Իրաքի տարածքային ամբողջականության խախտում է, որը անընդունելի է, նման հայտարարություններ չեն հնչում, ընդհանրապես ասում են հետաձգեք, այսինքն ժամանակը չէ, զուտ ժամանակի հարցն է, հա, եթե երբ պետք է դա տեղի ունենա։ Փորձեի ավելի մանրամասն հասկանալ, Ամերիկայի Միացյալ Նահանգները զինում է ակտիվորեն ոչ միայն Իրաքի քրդերին, այլև Սիրիայի, որը հենց Թուրքիայի ամենամեծ զայրույթն է առաջացնում, եւ Թուրքիան կարծես երկրորդ ռազմական գործողություն Եփրատի վահանից հետո անցած տարվա երկրորդն է, ոնց որ դեռ ուզում նախապատրաստել, նաեւ Իրաքում է կենտրոնացնում ուժեր, արևմուտքը ամեն դեպքում աջակցում է քրդերին։ Այդ աջակցությունը բավականին հարաբերական է, այո, որովհետև այս պահին Միացյալ Նահանգների շահերը հենց այստեղ ու այս պահին, հա, որովհետև կարող են դրանք փոխվել 1 տարի հետո կախված իրավիճակից, դեռևս համընկնում են քրդական ուժերի շահերի հետ, այդ թվում թե Իրաքում, թե Սիրիայի տարածքում, մասնավորապես Սիրիայի տարածքում քրդերը այն հիմնական ուժն են, որոնց վրա Միացյալ Նահանգները կարողանում է հենվել որոշակի ազդեցություն ունենալու համար, այլ ուժեր չկան, նույնիսկ Թուրքիայի զինված ուժերը այն ներուժը չունեն Սիրիայի տարածքում, որպեսզի Միացյալ Նահանգները կարողանար հենվել Թուրքիայի վրա։ Ըստ այդմ այս պահին, այո, իրենց շահերը թույլ են տալիս համագործակցել քրդերի հետ, բայց դա դեռևս չի նշանակում, որ իրենք իրոք պատրաստ են աջակցել քրդական անկախպետության կայացմանը, քանի որ Իրաքի հետ եւս իրենք ունեն բավականին լավ հարաբերություններ, այնպես չէ, որ Իրաքի հետ թշնամական են այդ հարաբերությունները, սրանք կարող են պարզապես քաղաքական խաղեր լինել, այն որ եկեք հետո անենք, բայց այդ հետոն ոչ ոք չգիտի, թե ինչ կլինի։ Այսինքն ռեալ երաշխիքներ ըստ էության քրդերը
անվտանգության այն առումով միջազգային անվտանգության ճանաչման, ճանաչումի վերջում նաև երաշխիք է անվտանգության, այս պահին բացի Իսրայելից չունեն որևէ մեկի։ Այս պահին բացի Իսրայելից բնականաբար չունեն։ Դեպքում ում վրա են ապավինում սեփական ուժերի իսկապես քրդական այդ Փեշմերգան, որը իսլամական պետության դեմ պայքարում, ապացուցեց իր կենսունակությունը, կարող է ապացուցել բոլոր հարևանների հետ հակամարտության մեջ հայտնվելով, ըստ էության Թուրքիայի, Սիրիայի, Իրաքի կենտրոնական իշխանությունների, Իրանի, չունենալով փաստացի միջազգային աջակցություն գոնե պաշտոնապես նրանք իրենց զինված ուժերով, Փեշմերգայով, ի վերջո ինչպես են ապահովելու անկախության երաշխավորը, մենք հատկապես մեր պատմությունից գիտենք, Արցախյան ազատագրական պայքարից սեփական ուժերով բանակի զենքի վրա հիմնված եւ ոչ թե հայտարարություններով։ Իսկապես քրդերը հասել են այն պետականակերպ կազմավորման բոլոր ատրիբուտները ձեռք են բերել՝ բանակ, միջազգային հարաբերություններում ինչ որ ինստիտուցիոնալ կառույցներ, որ կարող են հասնել դրան։ Կառույցները եւ բանակը այո որոշակի առումով ունեն, բայց չեմ կարծում, որ իրենք միայն իրենց բանակի վրա են հույսը դնում, քանի որ եթե պատկերացնենք մի իրավիճակ, որ քրդերի դեմ ռազմական գործողությունների են ներգրավում, ենթադրենք Թուրքիան եւ Իրանը կամ այդ պետություններից յուրաքանչյուրը առանձին, այդ դեպքում դժվար թե քրդերի ռազմական ուժը կարողանա դիմակայել բնականաբար թուրքական ավելի հզոր եւ կայացած բանակին եւ իրանական ավելի հզոր ու կայացած բանակին։ Կարծում եմ այստեղ նաեւ որոշակի քաղաքական շահեր եւս կան, այդտեղ պետք է հասկանանք, որ Իրաքում հիմնական խնդիրներից մեկը Քիրքուքի նավթագազային պաշարներն են, եթե կարողանա բարձանին այնպես անել, որ Քիրքուքը միանա իրենց, կկարողանա դրանով նաև որոշակի ճնշում գործադրել, քանի որ Քիրքուքից նավթը եւ գազը նաև Թուրքիա է գնում, Թուրքիայով գնում են նաև եվրոպական պետություններ հսկայական քանակությամբ, այլ Իրաքի։ Դա նաև կարող է քաղաքացիական պատերազմի կարող են նաև բերել, որովհետեւ այդ շրջանում նաև թուրքական ազգություններ են ապրում, թուրքոմաններ, որոնց վրա աշխատում է Թուրքիան, այսինքն այս պահին իրավիճակը դեռևս բավականին բարդ է եւ իրենք հույս ունեն դեռևս նաև Իրաքի կենտրոնական իշխանությունների հետ որոշակի համագործակցության գնալու, քանի որ ըստ էության այդ տարածքների վրա Իրաքը, Բաղդադը որևիցե հստակ իշխանություն չունի եւ ազդեցության լծակներ էլ չունի, այդ տարածքները իր սահմաններում պահելը կարող է բավականին թանկ արժենալ նաեւ Իրաքի համար։ Իրենք փորձում են նաեւ որոշակի համագործակցության գնալ, այսինքն հստակ այս պահին դժվար է ասել, թե ինչ երկ կունենա սա, դատելով ներկա գործընթացներից այնքան էլ լավ երկի չի տանի, այսինքն շատ հնարավոր է այս պահին շատ բարձր է նոր ռազմական գործողությունների ծավալումը Իրաքի տարածքում, հենց այդ քրդական վերահսկողության տարածքում, ըստ որում նաև Թուրքիայի ներգրավմամբ եւ շատ ակտիվ ներգրավմամբ, դեռևս պարզ չէ, թե Միացյալ Նահանգները նման հնարավոր ելքի պարագայում ինչ դիրքորոշում կորդեգրի, այսինքն հստակ այս պահին իրոք չենք կարող ասել, բայց որ սա պայթունավտանգ իրավիճակ է, դա կարող ենք նշել։ Թեև բարզանիները Քրդստանի աշխատավորական կուսակցության հետ հակասություններ ունեն, բայց ամեն դեպքում քուրդ ժողովուրդ է եւ չենք կարող ասել, թե քրդական անկախ պետական միավորման ձևավորումը ինչպես կարող է ազդել մյուս քրդական տարերի վրա, այսինքն շատ հնարավոր է, որ դա ակտիվացնի շարժումը նաև Իրանի տարածքում, նաև Թուրքիայի տարածքում, եւ չմոռանանք, որ Սիրիայի տարածքում եւս քրդերը փաստացի ինքնավարություն ունեն, փաստացի իրենք են այդ ամբողջ տարածքները, հյուսիսային տարածքները Սիրիայի զգալի մասը, հենց քրդերն են վերահսկում։ Վերջում փորձենք հասկանալ, ինչպեսին պետք է լինի մեր դիրքորոշումը։ Իրանը իսլամական հանրապետությունը մեզ բարեկամ երկիր է, Թուրքիան ոչ, բայց երկուսի շահերը կարծես համակդում են մի խնդրում։ Այս հարցում Թուրքիան եւ Իրանը դարձել են ըստեյության դաշնակիցներ։ Մյուս կողմից Իրաքի Քրդստանը անկախ դրանից հանրակրթվեն տեղի կունենա թե չէ, երբ կլինի, փաստացի գոյություն ունի։ Ինչպեսին կարող է լինել մեր դիրքորոշումը, մենք նույնպես պետք է չեզոքությունը այստեղ պահպանենք, թե այնուամենայնիվ Քրդստանը կարող է ինչ-որ տեսականորեն մեզ համար դաշնակից լինել Թուրքիային զսպելու առումով։ Չէի շտապի որևիցե կատեգորիկ եզրահանգում եզրակացություն անել, քանի որ բավականին բարդ իրավիճակ են, նշեցիք արդեն Իրանի գործոնը, մենք Իրանի հետ բավականին լավ հարաբերություններ ունենք եւ զարգացնում ենք այդ հարաբերությունները, այսինքն Իրանը համենայն դեպս այս պահին շատ ավելի հստակ ուժ է եւ ավելի հստակ դաշնակից է, կարող ենք ասել, քան այն տեսլականը, որ Իրաքյան Քրդստանը կարող է լինել մեզ համար դաշնակից պետություն։ Բայց բնականաբար մյուս կողմից մենք Էրբիլի հետ որոշակի հարաբերություններ թեկուզ հիպոթետական, այո, ունենք որոշակի հարաբերություններ Էրբիլի հետ եւ դա եւս պետք չէ պատճասնել, այսինքն այս դեպքում չեմ կարծում, թե Հայաստանի Հանրապետությունը պետք է որոշակի հստակ ուղղորդված դիրքորոշում որդեգրի, միգուցե ավելի լավ է չեզոք դիրքորոշում որդեգրել, մանևրել, այսպես
կոպիտ ասած, եւ փորձել հարաբերությունները պահել եւ չփչացնել թե Իրանի հետ, թե Իրաքյան քրդերի հետ։ Մենք պարզապես այնիշ Աստեյության ինչպես Վրաստանի դեպքում եւ Աստեյության այո, ինչպես Վրաստանի։ Մենք սկզբունքային առումով չենք կարող չողջունել ազգերի ինքնորոշման իրավունքը, բայց չենք կարող պնդել, որ դրանք Վրաստանի տարածքային մաս չեն, որովհետեւ մենք ցամակային մեր ելքը Վրաստանի տարածքով է։ Այսինքն նույն կերպ դիրքորոշում կարող ենք որթեգրել նաեւ Իրաքյան քրդստանի հարցում եւ արդեն գործընթացները իրենք ցույց կտան, թե ինչպես դա կարող է զարգանալ։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ։ Հարգելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ Իրաքյան քրդստանում տեղի ունենալի քանակվեի շուրջ զրուցում ենք ռազմաինֆոմասնագիտացված կայքի վերլուծաբան թուրքագետ Տարոն Հովանեսյանի հետ։ Լուրեր արտերկրից հանրայինի եթերում։ Ամփոփիչ թողարկման համար առանձնացրել էինք այսքանը. Տարածաշրջանային իրադարձությունների զարգացմանը, դրանց վերլուծությանն ու մեկնաբանություններին հետևեք հանրային ռադիոյի եթերում եւ razm.info կայքում։ Շարունակեք մնալ հանրայինի հետ։ Տաղավարում աշխատեց Տիգրան Խաչատրյանը, մինչ նոր հանդիպում։ Լուրեր արտերկրից հանրայինի եթերում։